Երեք Վրաստանի մայրաքաղաք Թբիլիսիի կենտրոնում գերլարված իրավիճակ էր հատուկ նշանակության ոստիկանության ջոկատը, կիրառել է արցունքաբեր գազ, մահակներ, աշխատել են ջրցան մեքենաներ, բողոքի ակցիաների մասնակիցներից շատերը տարբեր աստիճանի վնասվածքներ են ստացել, կան տասնյակ ձերբակալվածներ։ Եվ այնուամենայնիվ խորհրդարանում մեծամասնություն ապահոված վրացական երազանք իշխող կուսակցությունը երկրորդ ընթերցմամբ ընդունել է օտար երկրյա ազդեցության թափանցիկության մասին օրինագիծը։ Քվեարկության արդյունքները 83 կողմ 23 դեմ 54 ձեռնպահ ազդարարել է նախագահողը։ Նիստից հետո վրացական երազանքի պատգամավորներին ոստիկանության ուղեկցությամբ են դուրս բերել խորհրդարանի շենքից։ Այսպիսով մնում է երրորդ, վերջին ընթերցումը և քվեարկությունը, որը ըստ նախնական ծրագրի տեղի կունենա մայիսի 17-ին։ Արդյոք մինչ այդ ընդդիմությանը և Վրաստանի արևմտյան գործընկերներին կհաջողվի համոզել վրացական երազանքին հրաժարվել ճահարույց օրինագծից, որը այդքան բողոքների և քննադատության պատճառ է դարձել։ Երեք երեկոյան ուժայինները, այսպես ասած, հաղթել են, այս պահին խոշոր ընդհարումներ չկան, բայց դա բնավ չի նշանակում, որ ընդդիմությունը մերվել է։ Ընդդիմադիր ակտիվիստները Թբիլիսիի կենտրոնում փակել են Կուր գետի աջ և ձախ ափերով անցնող ավտոճանապարհները։ Ցուցարարների մի մասը արդարադատության նախարարության շենքի մոտ է, մի քանի հազար մարդ հավաքվել է խորհրդարանի շենքի մոտ։ Վրաստանի ներքին գործերի փոխնախարար Ալեքսանդր Դարախվելիձե հայտարարել է, որ հավաքների և երթերի մասին օրենքի համաձայն ճանապարհների արգելափակումը և երթևեկության համար կանխամտածված խոչընդոտներ ստեղծելը հակամիջոցներ և պատիժ ենթադրող ապօրինի գործողություններ են։ Խորհրդարանի շենքի մոտ հավաքված ընդդիմադիր ակտիվիստները փայտեր և աղբ են այրում, բարիկադներ են ստեղծում, աղբարկղերով փակում են մուտքերը։ Դրամատիկ զարգացումները Վրաստանի արևմտյան գործընկերների ուշադրության կենտրոնում են։ Մեծ մտահոգությամբ եմ հետևում և դատապարտում եմ բռնությունները Թբիլիսիի փողոցներում։ Վրաց ժողովուրդը ցանկանում է իր երկրին եվրոպական ապագա։ Վրաստանը խաչմերուկում է, Վրաստանը պետք է մնա դեպի Եվրոպա տանող ճանապարհին։ Այս օրինագիծը և վրացական երազանքի հակաարևմտյան հռետորաբանությունը Վրաստանը կանգնեցրել են վտանգավոր հետագծի վրա։ Կառավարության հայտարարությունները և գործողությունները հակասում են ժողովրդավարական արժեքներին, որոնք Եվրամիությանը և ՆԱՏՕ-ին անդամակցելու հիմքում են և դրանով վտանգում են Վրաստանի Եվրաատլանտյան ինտեգրումը։ Մեկնաբանությունները, որոնք սխալ են բնութագրում 32 տարի շարունակ մեր տրամադրած օգնությունը Վրաստանին, տնտեսությունը, ժողովրդավարությունը և ռուսական ագրեսիան զսպելու կարողությունը խթանելու համար խաթարում են Վրաստանի կառավարության և ժողովրդի հետ մեր հաստատած ամուր հարաբերությունները։ Ընդդիմության լիդերներից Տինա Բոկուչավան քիչ առաջ հայտարարել է, որ ընդդիմությունը պարտավոր է կիրառել բոլոր լծակները և կասեցնել ռուսական օրենքի ընդունումը։ Սակարթվելոս մոքալաքեևի եվրոպուլի մոմավլիս կադասարչենատ իբրձույան։ Վրաց ուղափար եկեղեցին երեք երեկոյան հայտարարություն է տարածել ոստիկանության և ցույցերի մասնակիցների միջև բախումների վերաբերյալ և իշխանությանն ու ընդդիմությանը բանակցությունների սեղանի շուրջ նստելու կոչ է արել։ Վրացի մեկնաբանները նշում են, որ եկեղեցին այս հարցում գործնականում սատարում է իշխանությանը, քանի որ ըստ եկեղեցականների իշխանությունը պաշտպանում է երկրի ավանդական արժեքները։